Այս աթոռին սովորաբար նստում է փոխվարչապետը, եթե կառավարության ղեկավարը գործուղման է։ Այսօր Արմեն Գևորգյանը ղեկավարեց այսպես կոչված պաշտոնակատար կառավարության առաջին նիստը։ Հաջորդն արդեն թերևս կլինի նոր կամ գոնե հայտնի ղեկավարով։ Պաշտոնակատար անդամները ներկայացել էին առաջին դեմքերով բացի արդարադատության նախարարից։ Օրակարգային հարցերը սովորականից նույնիսկ մի փոքր էլ ավելի էին, սակայն բացակայում էր ամենաշատը սպասված պարտադիր կուտակայինի հետ կապված փոփոխությունների ենթադրող որևէ հարց, ինչը երեկվա հանրահավաքում պահանջում էին դեմ շարժման անդամները։ Նիստի Մարտին, սակայն, հարցապարզաբանեց կամ ավելի ճիշտ անցյալ նիստում Հրայ Թովմասյանի ասածը կրկնեց փոխնախարարը։ Մինչև սեպտեմբեր 30 ամբողջությամբ շարունակում է գործել օրենքի 5-րդ հոդվածը, ինչը նշանակում է, որ այդ ժամանակահատվածում պարտադիր կուտակային բաղադրիչին պարտադիր կարգով մասնակցում են 74 թվականի հունվարի 1-ին և դրանից հետո ծնված վարձու աշխատողները, նոտարները, անաձեռնարկատերերը։ Բացի այդ, համաձայն օրենքի 7-րդ հոդվածի առաջին մասին նրանք պարտավոր են կատարել համապատասխան ամսական կոտակային վճար։ Արմեն Գևորգյանը կոչ արեց պետական մարմիններին գրավոր ուղարկել այս մեկնաբանությունները, որ չլինի, թե պահումներ չանեն։ Ի դեպ, Գյումրիի քաղաքապետարանն արդեն հայտարարել է, որ աշխատավարձից պահումներ չի արել։ Ինչ որ ներկայացրեցիք, նաև գրավոր տրամադրվի բոլոր պետական մարմիններին, որպեսզի նաև ընկալումը ավելի ճշգրիտ լինի։ Իրենցից ով կպահպանի աթոռը նոր կառավարության կազմում, նախարարները հարցի պատասխանը դեռ չունեն։ Աշխատանքի և սոցիալական հարցերի հանրապետական նախարարի պաշտոնակատարը պաշտոնավարում է շուրջ 2 տարի, դրանից առաջ նույն գերատեսչության փոխնախարարներ։ Հաջորդ կառավարության կազմում լինել չլինելը ոչ թե իր, այլ խոստովանում է հանրապետության նախագահի ցանկությամբ կլինի։ Իմ կարծիքով կարծում եմ այդքան դարքի չպետք է։ Ցանկություն ունեք շարունակել։ Ուրեմն, եթե կլինի անհրաժեշտություն աշխատանքները շարունակելու, կշարունակենք։ Այս մտահոգություն անորոշությունը նաև մյուս նախարարների մոտ է։ ՕԵԿ-ական Սերգո Կարապետյանը կլինի գործադիրի նոր կազմում եւս հայտնի չէ, սակայն կառավարության նիստի որոշումների մի զգալի հատված հենց այս ոլորտից էր։ Կառավարությունը կաջակցի մարտի 30-ից ապրիլի 1-ն ընկաջամանակահատվածում ցրտահարությունից ուժած այ գետերերին տարբեր մշակաբույսերի սերմացուներ ձեռք բերելու նպատակով 85 միլիոն դրամ է նախատեսվել։ Ձեռք կբերվի 3.5 տոննա սերմ ու անհատույց դրամադրվի ցրտահարությունից ուժած գյուղացիներին։ Կանոնացանի համար գարու եգիպտացորենի արգույտի և կորնգանի արտադրության զարգացման ծրագրի շրջանակներում օգտագործողներին տրամադրվող կանոնացան գարու սերմացուի գինը 200 դրամից իջեցնել 130 դրամի, իսկ օգտագործողներին 2014 թվականի գյուղատեսական աշխատանքների համար մատչելի գներով ազոտական, ֆոսֆորական, կալիումական պարարտանյութերի և դիզելային վառելանյութի ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագրերի շրջանակ ազոտական պարարտանյութի և դիզելային վառելանյութի վաճառքը ցրտահարությունից դուժած այգետերերին իրականացնել առանց առավելագույն չափականակի սահմանափակման։ Ցրտահարությունից դուժած օգտագործողները նաև հողի հարկ չեն վճարի, իսկ ջրի վարձը կվճարեն 50%-ով։ Սոցիալապես անապահով այգետերերին օժանդակություն կլինի նաև գումարի տեսքով։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։